Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանությունից հետո ստեղծված իրավիճակը, երկկողմ օրակարգի մի շարք հարցեր։ Վարչապետ Փաշինյանը Ռուսաստանի նախագահին շնորհավորել է ծննդյան օրվա առիթով։ ԵԱՀԿ նախագահը Լեռնային Ղարաբաղի հայերին անհապաղ մարդասիրական աջակցության և հումանիտար ճգնաժամի պայմաններում միջազգային ներգրավվածության կոչ է արել։ ԵԱՀԿ գործող նախագահ Հյուսիսային Մակեդոնիայի արտաքին գործերի նախարար Բույար Օսմանին խորը մտահոգություններ հայտնելով Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի կապակցությամբ կոչ արել մեծացնել միջազգային աջակցությունն ու մարդասիրական օգնությունը Հայաստանում ապաստան գտած ավելի քան 100,000 Լեռնային Ղարաբաղի հայերին։ Մարդասիրական կարիքները պետք է մնան գերխնդիր և միջազգային դոնոր հանրությունը պետք է շարունակի ակտիվորեն համերաշխություն ցուցաբերել ու կիսել պատասխանատվությունը Հայաստանին աջակցելու համար, քանի որ Հայաստանի կառավարությունն արձագանքում է զարգացող այս հումանիտար ճգնաժամին։ ԵԱՀԿ գործող նախագահն ինքնուրույն է ընդունել հոկտեմբերի 1-ին ՄԱԿ-ի ներկայացուցիչների այցը Ստեփանակերտ և կարծում է, որ միջազգային հանրության շարունակական ներգրավվածությունը կնպաստի տեղում իրավիճակի կայունացմանը և կայուն խաղաղության հասնելու ջանքերին։ Տեղում միջազգային ներգրավվածության վերաբերյալ քննարկումները պետք է շարունակվեն, քանի որ անկախ միջազգային դիտորդական առաքելությունը վստահություն կհաղորդի նրանց, ովքեր ցանկանում են վերադառնալ։ Օսմանին նշել է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության պաշտպանությունը ԵԱՀԿ շրջանակներում Ադրբեջանի ստանձնած պարտավորությունների համաձայն Ադրբեջանի պատասխանատվությունն է։ ԵԱՀԿ նախագահը նաև շեշտել է, որ վեճերի կարգավորման համար դիվանագիտական բանակցությունների ընթացքում ուժի կիրառումը միշտ անընդունելի է և խոչընդոտում է արժանապատիվ և համապարփակ խաղաղության հասնելու հեռանկարներին։ Գործող նախագահ Օսմանին աջակցություն է հայտնել երկրների միջև խաղաղության պայմանագրին ուղղված քաղաքական գործընթացների շարունակմանը։ Այս համատեքստում նա նշել է, որ ԵԱՀԿ-ն և նրա համապատասխան կառույցները իրենց մանդատի շրջանակներում պատրաստ են իրենց ներդրումն ունենալ այս գործընթացում՝ կազմակերպության արժեքներին և պարտավորություններին համահունչ տարածաշրջանում արդար, կայուն, արժանապատիվ և ներառական խաղաղության հասնելու համար։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Կարմիր խաչի թիմերը որոնողական աշխատանքներ են կատարում Լեռնային Ղարաբաղում հայտնաբերելու մարդկանց, ովքեր դեռ շարունակում են մնալ իրենց տներում, այն բանից հետո, երբ մի քանի տասնյակ հազարավոր մարդիկ լքեցին տարածաշրջանը։ Այս մասին ասված է Կարմիր խաչի X-ի միկրոբլոգում։ Կարմիր խաչի թիմերը օգտագործել են մեգաֆոններ, անկողնուն գանված կամ ինչ-որ այլ կերպ իրենց տներում մնացած մարդկանց հայտնելու համար, որ հումանիտար աջակցությունը հասանելի է բոլոր նրանց, որոնք սննդի, ջրի, դեղորայքի կամ տեղափոխության կարիք ունեն։ Մեր անձնակազմը Լեռնային Ղարաբաղում շարունակում է դեռևս տեղափոխված մարդկանց որոնումը, որոնց թվում են տարեցները, հիվանդ և հաշմանդամություն ունեցող անձինք, հայտնում են Կարմիր խաչից։ Հայաստանի հիվանդանոցներում Արցախից բռնի տեղահանված քաղաքացիներից 11-ի վիճակը ծայրահեղձան է, 5 երեխա շարունակում է մնալ վերակենդանացման բաժանմունքում։ Վարչապետի մամուլի քարտուղարի փոխանցումը ժամը 12-ի դրությամբ Արցախից Հայաստան բռնի տեղահանված անձանց թվի մեջ փոփոխություն չկա, այն շարունակում է մնալ 100,632, հաշվարվել է Հայաստան ժամանակների 99.3%-ը, պետության արցախցի մեր հայրենակիցներին ուղղված աջակցության ծրագրերը շարունակվում են։ Մեր թեժ գծի հեռախոսահամարին ստացել ենք բազմաթիվ զանգեր, որոնք նշում են, որ 100,000-ական դրամները դեռ չեն ստացել։ Ինչպես նախորդին մենք ներկայացրեցինք, շուրջ 50%-ի գումարները արդեն իսկ փոխանցվել են կենտրոնական բանկի տրամադրած բանկային քարտերի տվյալներին, մնացյալ գործընթացը շարունակական է լինելու, շաբաթ և կիրակի օրերին բանկային գործարքներ չեն իրականացվելու, այնպես որ 2-7 օրվանից գործընթացը շարունակելու է։ Ես անցնեմ արդեն իսկ առողջապահական թեմաներին, նշեմ, որ այս պահին Հայաստանի Հանրապետության տարբեր բուժհաստատություններում իրենց առողջության վերականգնման գործընթացը շարունակվում է 302 բուժառու։ Ըստ այդմ նշեմ, որ 113-ի վիճակը շարունակում է մնալ ծանր, նրանցից 11-ի վիճակը ծայրահեղ ծանր։ Վերակենդանացման բաժանմունքում շարունակում են մնալ 5 երեխա, եւս 8 երեխայի բուժումը շարունակում է սովորական պայմաններում։ Նաեւ ցանկանում եմ նշել, որ նախորդին Ֆրանսիայի եւ Բուլղարիայի տարբեր բժշկական հաստատություններ Հայաստանից տեղափոխվել են 7 պացիենտներ, որոնց վիճակը փոքրինչ կայունացել է շնորհիվ Հայաստանում այն ինտենսիվ տարված գործառույթներին, որոնք իրականացրել են հայ բժիշկները։ 261 բուժաշխատող արդեն իսկ գրանցվել է առողջապահության ազգային ինստիտուտում և նրանք համապատասխան դասընթաց անցնելու հետո, որոշակի կրեդիտներ կուտակելուց հետո կկարողանան արդեն իսկ անցնել բուժհաստատություններում աշխատանքի։ Ըստ առողջապահության նախարարության տրամադրած տվյալների, թափուր ունենք 273 ավակ բուժաշխատող և 59 կրտսեր բուժաշխատողի տեղեր։
ինչ է անում Ռուսաստանը Արցախում Ադրբեջանի հերթական ռազմական ագրեսիայից հետո։ Հակասական տեղեկություններ են շրջանառվում ռուս խաղապահների գործունեության մասին։ Փոխարենը հստակ է, որ Մոսկվան սկսում է Սյունիքում հյուպատոսություն բացելու աշխատանքները։ Ռուս խաղապահների Արցախում գործունեության վերաբերյալ հարցերն ավելացան Արցախում ադրբեջանական ռազմական ագրեսիայից եւ արցախցիների բռնի տեղահանումից հետո։ Նախորդին նախ Ռուսաստանի նախագահը հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղում հայեր չեն մնացել եւ մոտավոր թիվ ասաց։ Դրանից հետո ԱՊՀ գործերով եվրասիական ինտեգրման ու հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը հայտարարեց, թե ռուսական խաղապահ զորախումբը այլևս չունի ոչ մեկին պաշտպանելու։ Սահարված է իրենց դիրքերի տարածաշրջանում։ Այսօր 10 գործակալությունը տեղեկություն տարածեց, թե Ռուսաստանի պատվիրակությունը կայցելի Հայաստանի Հանրապետություն քննարկելու ռուսական զորախմբի դուրսբերման ժամկետները։ Պաշտպանության նախարարի խոսնակ Արամ Թորոսյանը, սակայն ազատությանը տված հարցազրույցում, ասել է, որ իրենք նման տեղեկություն չունեն եւ նման հանդիպում պլանավորված չէ։ Ավելի վաղ հոկտեմբերի 5-ի երեկոյան Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ ապամոնտաժվել են շփման գծի մի քանի դիտակետեր։ Ավարտվել է Ասկերանի, Մարտակերտի եւ Շուշիի շրջանների նախկին շփման գծի երկայնքով ժամանակավոր դիտակետերի ապամոնտաժումը։ Բայց նաեւ նշել, որ ռուս խաղաղապահները շարունակում են առաջադրանքներ կատարել։ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը շարունակում է առաջադրանքներ կատարել Լեռնային Ղարաբաղի տարածքում։ Բաքվի եւ Ստեփանակերտի հետ շարունակվող փոխգործակցությունը պահպանվում է։ Այն ուղղված է արյունահեղության կանխմանը եւ քաղաքացիական բնակչության հանդեպ մարդասիրական օրենքի ապահովմանը։ Ռուս խաղապահները Արցախում տեղակայվեցին 2020 թվականի պատերազմից հետո 5 տարի ժամկետով, ինչը նշանակում է, որ նրանց ծառայության ժամկետը լրանում է մինչև 2025 թվականը։ Մինչ այս Ադրբեջանը բազմիցս խոսում է ռուս խաղապահների դուրս գալու մասին, սակայն Արցախում վերջին ռազմական գործողություններից հետո Ադրբեջանի պաշտոնական շրջանակներում չեն բացառում նույնիսկ, որ այդ ժամկետը երկարացվի։ Նախորդին էլ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան էր ակնարկել, որ ռուս խաղապահները կարող են մնալ։ Եթե այս հարցում դեռ պակասում է հստակությունը, առավել իրական է դառնում Սյունիքում Ռուսաստանի հյուպատոսության բացումը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան հաղորդագրության համաձայն հոկտեմբերի 5-ին Մեղրիում կայացել է կապանում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսության բացման հարցով Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության առաջնային խմբի ղեկավարի հանդիպումը Մեղրիի քաղաքապետի հետ։ Քննարկվել են Սյունիքի մարզում Ռուսաստանի նոր հյուպատոսական գրասենյակի շուտապույտ բացման հեռանկարները, ինչը զգալի օրենք պարզեցնի հյուպատոսական ծառայությունների հասանելիությունը Հայաստանի հարավում բնակվող Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների համար։ Ռուսական կողմը նշել է նաև, որ հյուպատոսության բացումը կնպաստի նաև հումանիտար, առևտրային, տնտեսական եւ միջտարածաշրջանային համագործակցության ընդլայնմանը։ Թերևս պատահական չէ, որ հենց այսօր Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հաղորդագրություն տարածեց, նշելով, որ Երևանի խնդրանքով 15,000 տոննա բենզին եւ 20,000 տոննա դիզվարելիք է մատակարարվել Հայաստան։ Հաղորդագրությունում նշվում է նաև, որ հաջորդ շաբաթ ռուս դիվանագետները դեսպան Սերգեյ Կոպիրկինի գլխավորությամբ կայցելեն Սյունիքի մարզ, աշխատելու մարզ այն իշխանությունների հետ պարզելու առաջնային կարիքները։ Այս աշխատանքները կշարունակվեն այլ շրջաններում, որտեղ գտնվում են տեղահանված մարդիկ, նշված է հաղորդագրության տեքստում։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Ավելի ուշ 10 գործակալությունը հղում անելով դիվանագիտական իր աղբյուրին նշել է, որ ռուս խաղապահների դուրսբերման հարց չի քննարկվում։ Հայաստանը Հռոմի ստատուտը բավերացրել է հետադարձ ուժով 2021 թվականի մայիսի 10-ի կեսգիշերից։ Այս դեպքում Ադրբեջանի որ հանցագործությունների վրա են կարող է տարածվել եւ ինչ է տալու մեր երկրին։ Հարցին անդրադարձել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախկին աշխատակից Արման Զրվանդյանը։ Փոքր երկրներ, մեծ երկրներ, միջուկային երկրներ, Գերմանիան է անդամակցում։ Ամեն երկիր ինքը պետք է որոշի իր շահերից բխում է վավերացումը թե չէ։ 123 երկիր որոշել են, որ իրենց շահերից բխում է։ Իմ խորին համոզմամբ բխում է Հայաստանի պետական շահերից եւ ես ողջունում եմ այդ վավերացումը։ Հայաստանը վավերացրել է Հռոմի ստատուտը այն տեսքով, որը Հայաստանի Հանրապետությունը ստորագրել էր 1999 թվականի հոկտեմբերի 1-ին։ Այդ տեքստն է վավերացրել։ Իսկ այդ տեքստում ագրեսիայի հանցագործությունը դեռ սահմանում չուներ։ Հետևաբար հիմա Հայաստանի համար գործում են միայն ցեղասպանության հանցագործությունը, ռազմական հանցագործությունները եւ մարդկության դեմ ուղված հանցագործությունները։ Ես որպես քաղաքացի ակնկալ էի դա որպես հաջորդ քայլ, որ հնարավորինս շուտ վավերացնեն ագրեսիայի հանցագործության
արցանագրությունները, Կամպալայի փոփոխությունները կոչվում դրանք։ Ինչու, որովհետև դա ևս մեկ պաշտպանություն է արդեն ագրեսիվ պատերազմից։ Հայաստանը վավերացրել է ստատուտը հետադարձ ուժով 2021 թվականի մայիսի 10-ից կեսգիշերից։ Այսինքն Ջերմուկի դեպքերը, Սևլիջի դեպքերը, մնացած բոլոր դեպքերը, ես հիշում եմ դեպք եղավ, երբ դիրքում, որը գրավեց հակառակորդի զինվորականների կողմից, հայ զինվորականը հանձնված էր, ձեռքերը բարձրացրած, իսկ դա նշանակում է արդեն պաշտպանություն, բայց նրան գնդակահարեցին։ Սա ռազմական հանցագործություն է, սա էլ կարող է ծածկվել, այսինքն մենք հետադարձ ուժով 21 թվականի մայիսի 10-ից ենք վավերացրել, սա ֆիքսենք, 20 թվականի պատերազմի իրադարձությունները ոչ մեր համար են կիրառելի, ոչ Ադրբեջանի համար այս դեպքում։ Հայաստանը վավերացրել է, Հայաստանի տարածքում, եթե կատարվեց հանցագործություն, հա, ռմբակոծությունը Ջերմուկի, հանցագործությունը սկսվել է չվավերացրած երկրի տարածքից, չվավերացրած երկրի քաղաքացիների կողմից, բայց ավարտվել է Հայաստանի տարածքում, Հայաստանը վավերացրել է, վերջ։ Ուրեմն այն անձը, ով որ արձակել է արկը, նրա հրամանատարը, հրամանատարին հրաման տվողը, այդ հրաման տվողներին չդատապարտողները, սա կոչվում է հրամանատարական պատասխանատվություն, այդ ողջ շղթան ենթակա է պատասխանատվության։ Վաղ Արավոտյան Գազայի հատվածից բազմաթիվ հրթիռներ են արձակվել Իսրայելի ուղությամբ։ Թել Ավիվում միացվել են օդային տագնապի ազդանշանները, հաղորդվում է զոհերի եւ ավելի քան 200 տուժածների մասին։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է Գազայի հատվածից սահմանամերջ շրջաններ անորոշ թվով զինյալների ներթափանցման մասին։ Ականատեսները հաղորդում են փողոցային մարտերի մասին։ Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտը հայտարարել է պահեստազորի զանգվածային հավաքի մասին արտակարգ դրություն է հայտարարվել Գազայի հատվածում եւ 80 կիլոմետր շարավղով։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ հարվածներ է հասցնում Գազայում Համասի օբյեկտներին։ Երկրի վարչապետ Բենյամին Նեթանյահուն պաշտպանության նախարարության կենտրոնակայանում խորհրդակցություն է անցկացրել ուժային բլոկի հրամանատարության հետ։ Հարավային եւ կենտրոնական շրջանների խաղաղ բնակիչներին հորդորվել է մնալ ապաստարաններում, իսկ Գազայի հատվածին հարող տարածքում ապաստարանների ներսում։ Գործընկերոջս հաջողվել է կապ հաստատել Իսրայել եւ մանրամասներ իմանալ, այնտեղ տեղի ունեցող ռազմական գործողությունների վերաբերյալ տեղեկություններ ստանալ, նաեւ թե ինչպիսին է իրավիճակը հատկապես հայ աբնակ շրջաններում։ Պան Չերնամուրյան, ինչպես սկսվեց եւ ինչպես գացիք այդ ամենը։ Արևոտյան ժամը 6-ից արդեն ունենք հատուկ այսպես ինտերնետային հավելվածներ, որոնք ասենք ամեն վարքյան, երբ որ հենց Իսրայելի սահմանը հատում է հրթիռը, ցանկացած հրթիռ, ցանկացած ասենք հրետանային արկ կամ այլ տեսակի խոցող ուրեմն զենք, անմիջապես մենք ստանում ենք այդ հաղորդագրությունը, ունի սկզբից հարավային քաղաքներն են հրթիռը հարվում, այնուհետև կամաս-կամաս մոտիկանում է երկրի կենտրոնին, այնուհետև արդեն անմիջապես մեր քաղաքում շնչեց շճակների հուշկուցայն ու սկսեցինք արդեն իջնել ռմբապաստարաններ։ Առաջինը այդ հավելվածի միջոցով զգացիք, թե արդեն պայթյունների ձայներ էին լսվել։ Դե սկզբից հավելվածի միջոցով մենք արդեն տեղեկանում ենք, որ սկսեցին արդեն հարավային շրջաններին խփել, այնուհետև պայթյունի ձայների զարթնեցինք, այսինքն ընտանիքիս անդամները զարթնեցին, ես վաղուց արթուն էի, եվրոպեներ անց մեր քաղաքում նաև եղավ, ես երեխաներին, որը ոտաբոբիկ, որը ուղղակի քնած վիճակում ուղղակի իջանք բոլորովս այդ ռմբապաստարան։ Դա 50 տարիների ընթացքում ամենախայտարակ 50 իրավիճակն է, այսինքն Իսրայելի բանակը այս 50 տարիների ընթացքում դեռևս ռազմական իրավիճակ չէր հայտարարել երկրում, ցա կապված է 3 բնակավայրերի, ուրեմն արաբական այս Համասի գրոհայինների ներթափանցման հետ, Նետիվոտ, Զդերոտ, այս փոքրիկ հարակի շրջաններին նրանք ներթափանցել, մտել են մարդկանցները, այնտեղ սպանել մարդկանց հասարակ քաղաքացիներին, փողոցներում մարդկանց են սպանում, մինչև այժմ էլ այնտեղ տեղի են ունենում ռազմական ընդհարումներ նույնիսկ քաղաքացիների, հասարակ քաղաքացիների ու արաբահաբեկիչների միջև, և առաջին անգամն է, որ հայտարարվել է ռազմական իրավիճակ։ Սա ուրեմն Իսրայելյան բանակի հետախուզության ու ամբողջ այս հետախուզական համակարգի կատարյալ ծախողում եմ ես համարում, որովհետև ունենալով Գազայի գոտու այս անվտանգության պատի վրա
այդքան մեծ քանակությամբ տեսախցիկներ, շարժում արձանագրող սարքեր, այդքան հետախուզական արբանյակներ ու ԱԹՍ-ներ ու դինելով գերհագեցած բանակ, ինչպես թույլատրեցի, որ տասնյակ ահաբեկիչներ այսպես պարապլանների վրա թռչելով ուղղակի կարողացան հանգիստ վայրեր չկատարել իսրայելական քաղաքներում մտնել մարդկանց տներ ու մարդկանց մորտել ու սպանել։ Մեր հայրենակիցները Աշդոդ եմ այսօր խոսել, Աշդոդ, Աշկելոն, մարդիկ ուղղակի ամբողջ օրը արամոթյան ժամը 6-ից մպապաստաններում նստած են, ամեն մի քանի վայրկյանը մեկ հրդիրահարության այս ահազանգն է ստացվում, մարդիկ ուղղակի չեն կարող վերադառնալ իրենց տուն։ Եվ անընդհատ լսվում են պայթյունի ձայներ, անընդհատ լսվում են այսպես հակաօդային պաշտպանության հրկիրների ձայները։ Տեղեկություններ ունեք, թե հայերի շրջանում վիրավորներ, զոհեր կան։ Եթե հիշում եք, անցյալ անգամ, անցյալ ռազմական հակամարտության ժամանակ ընդհանեն Իսրայելում մեկ քաղաքացի մահացավ, այն էլ ազգությամբ հայ, ցավոք սրտի։ Եվ այս անգամ բարեբախտաբար այս պահին որևէ տեղեկություններ հայերի շրջանում զոհերի մասին չունենք, չնայած որ եթե լինել են ցավոք սրտի, չեն կարող իմանալ, որովհետև այդ հարավային քաղաքներում կան հայեր բնակվող, օրինակ Զդերոտ քաղաքում ունենք հայեր բավականին մոտ 500 հոգի ունենք, հարավային քաղաքներում բավականին հայկական ընտանիքներ կան, ընդհանուր եթե բաժանենք, այո, 500 հայ կլինի առնվազն, եւ այս շրջաններում մարդիկ, ասենք, առավոտյան ժամվեցից ռամպապաստաններ դուս ուղակի չեն կարող գալ։ Այսքան այժմ կհանդիպենք ժամը 18:00-ին։